Օգտակար խորհուրդների ժողովանավորն է Բիգա Հայ Հոլանդական Ձեռնարկությունը, իր կանաչ դրախտ խանութ սրահով։ Հայրենական արտադրության բարձրորակ բանջարեղեն, ինչպես նաև առողջ բույսերի լայն տեսականի անմիջապես Հոլանդիայից։ Բիգա, միայն բարձրորակ արտադրանք։ Բարի լույս Հայաստան։ Երբեմն մեր շրջապատող իրերը, առարկաները, նույնիսկ սնունդը, այնքան առօրեական, սովորական և անմիջական է դառնում, որ երբևէ չենք մտածում դրանց ծագման և պատմության մասին, սակայն երբ սկսում ենք փորփրել, այնքան հետաքրքիր փաստերի հետ ենք առնչվում։ Այսօր կխոսենք ոսկե խնձորի մասին, այդպես է կոչվում մեզ քաչ հայտնի պոմոդորը իտալերենից թարգմանությամբ։ Պոմոդոր, ոսկե խնձոր, իսկ ֆրանսացիները այս պտղին անվանում են տոմատե, վերցնելով ացտեկների տոմատել բառը, իդեպ նաև նշանակում է սիրո խնձոր։ Հայրս այն անվանում են լոլիկ, թե ինչու ինքս էլ չգիտեմ։ Ես ասացի պոմիդորի համար պտուղ բառը, սակայն նրան անվանում են նաև բանջարեղեն, իսկ իրականում պոմիդորը հատապտուղ է, այն ծագումով հարավային Ամերիկայից է։ Եվրոպայում այն սկսեցին օգտագործել որպես դեկորատիվ բույս, իսկ պտուղները համարվում էին ոչ միայն անուտելի, այլև խիստ թունավոր։ Պոմիդորի պտուղների մասին առաջին անգամ որպես ուտելու հիշատակվում է 1811 թվականին Գերմանիայում լույս տեսած կենսաբանական բառարանի մեջ։ Շատ հետաքրքիր փաստ կա, այնտեղ ասում է այսպես թրուցիկ, մի տեսակ լողոզված, պոմիդորը ունի թունավոր պտուղներ, սակայն Պորտուգալիայում նրանից շատ համեղ և թթվաշամով սոուս են պատրաստում։ Այսօր ամբողջ աշխարհում օգտագործում են այս հրաշալի հատապտուղը ոչ միայն գերազանց համային հատկանիշների, այլև բազմաթիվ օգտակար հատկությունների շնորհիվ։ Սակայն խորհուրդ կտամ մնալ առավոտյան ծրագրի եթերում, որտեղ քիչ հետո մենք կխոսենք հենց այդ մասին։